երեք մասնակցում քննադատված կինաթատրոնի փոխարի ն է։ Երրորդ, արի ես առաջինին եմ մասնակցել միայն։ Սա երկրորդն է։ Իսկ այսօր ինչու որոշեցիք չվազել։ Որովհետև շատ շոգ եմ, մի քիչ շուտ էր պետք սկսել ժամը 10-ին։ Ինչքանով է կարևորում այս միջոցառումը ընդհանրապես մեր քաղաքի համար։ Շատ ուրախ անձնում, շատ colorful երանգներ են մեզ պակասում կյանքում, պետք է լրացնեն սենտիվենտների միջոցով։ Առաջին անգամ եմ մասնակցում ու շատ ուրախ եմ ու շատ ափսոսում եմ, որ նախորդ 2 տարիներին չեմ մասնակցել։ Ըստ ձեզ որքանով է կարևոր այս վազքը քաղաքի համար։ Շատ-շատ կարևոր է, որովհետև կարծում եմ այդ առողջ ապրելակերպի տենդենսը այսօր աշխարհում շատ մեծ զարգացում է ապրում, որը որ չի կարող ասել Հայաստանի մասին, բայց շատ ողջունում եմ, որ կազմակերպում են նման միջոցառումներ ու հուսով եմ, որ հետագայում էլ ավելի կընդլայնեն սահմանները։ Առաջին անգամ եք մասնակցում այս երկրորդ վազել եք։ Վազել եմ, ուղղակի քանի որ այնտեղ մի քիչ արանքից մտավ, էլ չվազեցի։ Իսկ որքանով է կարևորում այդ միջոցառումը։ Շատ-շատ, ինքը սպորտը առաջին հերթին գունավորա մեր Հայաստանը, մեկ օրով տարբերվում է աշխարհը մեր շուրջնապատակում, շատ եմ կարևորում, շատ հետաքրքիր է։